Charles Dickens, Սուրբ ծննդյան երգը. Անգլախոս աշխարհում Սուրբ ծննդյան նշումն անկատար կլիներ առանց Չարլզ Դիկենսի ծննդյան երգը բանահարատական հեքիաթի։ Հեքիաթում պատմվում է, թե ինչպես երեք ուրվական ոգիների այցի շնորհիվ վերափոխվեց Սքրուջ անունով մի գծուց ծերուկ։ Նա դարձավ գտասիրտ ծանր վիճակում գտնվող մարդկանց և հատկապես աղքատ երեխաների հանդեպ։ Սքրուջն ստացավ մի շատ կարևոր դաս. Նյութական կամ քաղաքական ասպարեզում հաջողությունն ու հեղինակությունը բավարար չեն երջանկության համար։ Ինչպես իր նախկին գործընկեր Մարլին էր ասում. «Գործ, իմ գործը մարդկությունը պետք է լիներ»։ Առաջին տուն՝ Մարլիի ուրվականը։ Սկսենք այն բանից, որ Մարլին մահացել էր։ Դրանում կասկած չկար։ Նրա թաղման վկայագիրը ստորագրել էին քահանան, կրագիրը, հողարկավորողը և գլխավոր սգավորը։ Անձամ Սքրուջը ստորագրել էր այն, իսկ Սքրուջի անունը բորսայում որոշիչ դեր ուներ։ Ձեր Մարլին մեռած էր դռան մեխի պես։ Ի դեպ, ես չեմ ուզում ասել, իբր սեփական փորձից գիտեմ, թե դռան մեխի ինչն է հատկապես մեռած։ Անձամ ես կասեի, դագաղի մեխը երկաթե բոլոր իրերից ամենամեռածն է։ Բայց այս խոսքում մեր նախնիների իմաստությունն է արտահայտված։ Եվ իմ անաժան ձեռքերը չպետք է փոխեն այն, թե չէ երկիրը կկործանվի։ Այդ իսկ պատճառով թույլ տվեք կրկնել, որ Մարլին մեռած էր դրան մեխի պես։ Սքրուջը գիտեր, որ նա մեռած է, իհարկե գիտեր, ինչպես կարող էր այլ կերպ լինել։ Սքրուջն ու Մարլին չգիտեմ, թե քանի տարվա գործընկերներ էին։ Սքրուջը նրա միակ կտակատարն էր, միակ հավատարմատարը, միակ ժառանգորդը, միակ բարեկամն ու միակ սգավորը։ Այդուհանդերձ Սքրուջն այդ տխուր դեպքից այնքան էլ չէր ընկճվել։ Ընդհակառակը, նա այդ օրն իրեն պահել էր հրաշալի գործարարի պես և այն նշանավորել հուսալի մի գործարքով։ Մարլիի թաղման մասին հիշատակումն ինձ կրկին բերեց այն մտքին, որից սկսել եմ։ Կասկած չկա, որ Մարլին մեռած էր, սա պետք է հստակ պատկերացնել, թե չէ արտասովոր ոչինչ չի լինի այս պատմության մեջ։ Եթե նախքան բեմադրության սկսվելը, մենք լյովին համոզված չլինեինք, որ Համլետի հայրը մեռած է, ապա գիշերաժամին հուշկու քամու ներքո նրա զբոսանքն իր տոհմական ամրոցի պարիսպների վրա ավելի արտարոց չէր թվա, քան կեսգիշերին քամոտ մի վայրում, ասենք Սուրբ Պողոսի եկեղեցու բակում, մեկ այլ տարեց մարդու անխոհեմ զբոսանքը, որի նպատակն էր ապշեցնել իր որդու հիվանդ երևակայությունը։ Սքրուջը չէր ջնջել ձեր Մարլիի անունը գրասենյակի ցուցատախտակից։ Մարլիի մահվանից երկար տարիներ անց նրա անունը մնացել էր գրասենյակի դռան վերնամասում՝ Սքրուջ և Մարլի։ Այդ անունով էր հայտնի հիմնարկը։ Սկսնակ գործարարները Սքրուջին դիմելիս նրան անվանում էին երբեմն Սքրուջ, երբեմն էլ Մարլի։ Բայց նա երկու անուններին էլ արձագանքում էր, նրա համար միևնույն էր։ Այ թե ագահ էր այդ Սքրուջը, շորթող ու խարդախ, գծուց ու կռվարար ծեր մեխսագործ էր նա։ Նա սառն ու կարծր էր կայծքարի պես և դեռ ոչ մեկին չէր հաջողվել խղճի կայծ հանել նրանից։ Նա ծածկամիտ էր, ինքնամփոփ ու միայնակ, ինչպես իր պատյանում թաքնվող ոստրեն։ Հոգու սառնությունը սառեցրել էր նրա ծերունական դիմագծերը, երկարացրել սրածայր քիթը, կնճրոտել այտերը, կաշկանդել քայլվածքը, կանգրեցրել աչքերը, կապտեցրել բարակ շուրթերը, կոշտացրել ճղճղան ձայնը։ Նրա գլուխը, հոնքերը և նղկզակն ասես սառը եղյամով էին պատած։ Այդ սառնությունը նա միշտ իր հետ էր կրում, նույնիսկ շնիկի օրերին նրա գրասենյակը սարճում էր նրա ներկայությունից, իսկ ծննդյան տոներին նա մեկ աստիճանով անգամ չէր մեղմացնում այդ սառնությունը։ Շոկն ու ցուրտը չէին մտահոգում Սքրուջին, ոչ տաք եղանակն էր նրան ջերմացնում, ոչ էլ ձմռան ցուրտն էր նրան սառեցնում։ Ոչ մի հողմաշունչ քամի նրա պես դաժան չէր, ոչ մի տեղատարաբություն նրա պես անգութ չէր, ոչ մի հորդարատան ձրև նրա պես անողոք չէր։ Վատ եղանակը երբեք չէր ազդում նրա վրա, տեղատարապան ձրևը, կարկուտը, ձյունը Սքրուջի մոտ կարող էին պարծենալ մի առավելությամբ, նրանք հաճախ էին առատորեն թափվում ներքև, իսկ Սքրուջին խորթ էր առատաձեռնությունը։ Նրան երբեք չէին կանգնեցնում փողոցում ուրախ բացականչելով. «Սքրուջ, սիրելիս, ինչպե՞ս եք, երբ է գալու ինձ տեսության»։ Ոչ մի մուրացկան նրանից ողորմություն չէր խնդրում։ Ոչ մի երեխա նրան չէր հարցնում ժամը և ոչ ոք նրան չէր խնդրում ցույց տալ այս կամ այն ճանապարհը։ Նույնիսկ կույրերին առաջնորդող շները կարծես ճանաչում էին Սքրուջին
Եվ երբ հեռվից տեսնում էին նրան, իրենց տերերին քաշելով տանում էին դեպի բակերն ու մուտքերը, եւ փոչը տարուբերելով կարծես ասում էին. «Տերիմ, լավ է աչք չունենալ, քան չար աչք ունենալ»։ Բայց այս ամեն արդյոք տխրեցնում էր Սքրուջին, դա հենց այն էր, ինչ նրան դուր էր գալիս։ Նա իր կյանքի ուղին անցնում էր բոլորից խորշելով և մարդկային ամեն մի զգացում իրենից հեռուբանելով, և ովքեր լավ ճանաչում էին նրան, ասում էին, թե նրա նպատակն էլ հենց դա է։ Մի անգամ տարվա ամենալավ օրը Սուրբ Ծննդյան նախօրեին ծեր Սքրուջն աշխատում էր իր հաշվապահական գրասենյակում։ Ցուրտ, քամոտ ու մառախլապատ եղանակ էր։ Սքրուջը լսում էր, թե ինչպես են մարդիկ դրսում հազալով ետո առաջ վազում, տականալու համար ձեռքերով խփում կրծքին ու ոտքերով դոփում մայթին։ Քաղաքի ժամացույցը նոր էր երեքը խփել, բայց արդեն մութ էր։ Ասենք ամբողջ օրը լուսավոր չէր եղել։ Հարևան գրասենյակների լուսամուտներին վառվող մոմերի լույսերը կարմրավուն բծերի նման արտացոլում էին թանձր ու խավար օդում։ Մշուշը թափանցում էր բոլոր ճեղքերի ու բանալու անցքերի միջով, և այդ նեղ բակում թանձր մշուշի միջից հազիվ էին երևում նույնիսկ հանդիպակաց տները, որոնք նմանվում էին ուրվականների։ Տեսնելով, թե ինչպես է գորշ ամպը ծավալվում ու ծածկում շուրջ բոլորը, կարելի էր մտածել, թե բնությունն ինքն է մոտակա մի վայրում հսկայական կացայով գարեջուր պատրաստում տոնակատարության համար։ Սքրուջը գրասենյակի դուռը կիսաբաց էր թողնում, որպիսի կարողանար հետևել իր գրագրին, որը փոքր ու մութ խցում, ավելի շուտ ինչ-որ բնում գրագրություն էր անում։ Սքրուջի բուխարիկում թույլ կրակ էր վառվում, իսկ գրագրի մութ կրակն այնքան թույլ էր, որ թվում էր միայն մի հատիկ ածուխ է մարմրում։ Բայց գրագիրը չէր կարող ածուխ ավելացնել, որովհետև Սքրուջը ածխողլի արկղը պահում էր իր սենյակում, և հենց որ գրագիրը ներս էր մտնում գոգաթիակով ածուխ տանելու, Սքրուջը հայտարարում էր, թե ստիպված է նրան ազատել աշխատանքից։ Այդ իսկ պատճառով գրագիրը փաթաթվում էր իր սպիտակ բրդյաշարֆի մեջ և փորձում տականալ մոմի կրակով, բայց որովհետև զուրկ էր վառ երևակայությունից, դա նրան չէր հաջողվում։ «Սուրբ Ծննդյան տունը շնորհավոր, քեռի, ուրախ տոն լինի և Աստված քեզ պահպանի»,  լսվեց մի ուրախ ձայն։ Սքրուջի զարմիկի ձայնն էր, նա այնքան արագ ներխուժեց սենյակ, որ Սքրուջն անակնկալի եկավ, երբ նրան տեսավ իր սեղանի մոտ կանգնած։ «Վա՜հ, սա ինչ հիմարություն է»,  ասաց Սքրուջը։ Սքրուջի զարմիկը սառնամանիքին արագ քայլերով այնպես էր տաքացել, որ թվում էր, թե ջերմություն է արձակում։ Այտերը կարուրել էին, աչքերը փայլում էին և վերանից գոլորշի էր դուրս գալիս։ «Սուրբ ծնունդ է հիմարություն, քեռի»,  հարցրեց զարմիկը։ «Վստահ եմ, որ քեզ սխալ հասկացա»։ «Ճիշտ հասկացար», ասաց Սքրուջը։ «Ուրախ Սուրբ Ծնունդ, դու ինչ իրավունք ունես ուրախանալու, ինչ առիթ ունես ուրախանալու, չէ՞ որ դու բավական աղքատ ես»։ «Այդ դեպքում», ուրախ պատասխանեց զարմիկը, «դու ինչ իրավունք ունես տխրելու, ինչ առիթ ունես մռայլվելու, չէ՞ որ դու բավական հարուստ ես»։ Սքրուջը, չունենալով ավելի լավ պատասխան, կրկնեց իր հիմարություն բառը։ «Մի զայրանա, քեռի», ասաց զարմիկը։ «Ինչպես չզայրանամ»,  առարկեց Սքրուջը։ «Երբ ապրում եմ քեզ նման ապուշների աշխարհում, ուրախ Սուրբ Ծնունդ, ուրախ Սուրբ Ծնունդ, ինչ է Սուրբ Ծնունդը քեզ համար, եթե ոչ պարտքերի մարում, երբ բացարձակապես փող չունես, կամ երբ ժամանակն է տարեկան հաշվե կշեր կազմելու, իսկ դու ամիսներ շարունակ ոչ մի եկամուտ չես ունեցել, և չնայած տարիքդ մեծանում է մեկ տարով, բայց մի պես անգամ չի ավելանում գրպանումդ»։ «Եթե իմ կամքով լիներ», զայրացած շարունակեց Սքրուջը, «կուզեի ամեն մի հիմար, որ նուրախ Սուրբ Ծնունդ կանչելով այս ու այն կողմ է վազում, խաչվեր իր տոնական պուդինգի մեջ և թաղվեր փշարմավի ճյուղը սրտում խրված»։ «Քեռի», աղերսալի կանչեց զարմիկը։ «Զարմիկ», խստորեն առարկեց քեռին, «տոնիր Սուրբ Ծնունդը քո ձևով, և թույլ տուր, որ ես էլ իմ ձևով տոնեմ»։ «Տոնիր», կրկնեց զարմիկը, «բայց չէ՞ որ դու չես տոնում այն»։ «Ուրեմն հանգիստ թող ինձ, քեզ ինչ օգուտ է տվել Սուրբ Ծնունդը, կամ ինչ օգուտ կարող է այն քեզ տալ»։ Համարձակվում եմ ասել, որ կյանքում շատ բան կա, որից կարող էի օգտվել, բայց չեմ օգտվել», պատասխանեց զարմիկը, «այդ թվում նաև ծննդյան տոնից։ Ես Սուրբ Ծնունդը պատվում եմ ոչ միայն նրա անվան ու ծագման սրբության համար, ես այն միշտ համարել եմ տարվա ամենալավագույն ժամանակը. դաբարության, ներողամտության, գթառատության և ուրախության բերկրալի ժամանակ է»։
Միակ օրերը ամբողջ տարեցույցում, երբ տղամարդն ու կինը, ասես լոր համաձայնությամբ, ազատորեն բացում են իրենց փակ սրտերը, երբ ամեն մարդ իր ստորադասին վերաբերվում է իբրև ընկերոջ, որը կյանքի նույն ուղիով դանդաղ ընթանում է դեպի գերեզման, ոչ թե իբրև մի այլ ցեղատեսակի, որն ընթանում է այլ ուղիով. Դրա համար էլ քերի, թեև ծննդյան տոներին ոսկու կամ արծաթի մի կտոր չի ավելացել իմ գրպանում, բայց ես հավատում եմ, որ Սուրբ Ծնունդ ինձ օգուտ տվել է և միշտ կտա, ու թող Աստված օրհնի Սուրբ Ծնունդը։ Գրագիրն իր մութ անկյունում ակամայից ծափահարեց, բայց անմիջապես զսպելով իր առարկի անպարկեշտությունը, նետվեց կրակը խառնելու և հանգցրեց կայծի վերջին նշուլը։ «Եթե մեկ անգամ էլ ձայնդ լսեմ», ասաց քրուջը գրագրին, «աշխատանքից կազատվես նախքան Սուրբ Ծնունդը»։ Հետո դառնալով զարմիկին ավելացրեց. «Իսկ դու, պարոն առաջնորդ, հռետոր ես, զարմանում եմ, թե ինչու խորհրդարանում չես. Մի բարկանա, քերի, վաղն արի մեզ մոտ ճաշելու»։ Սքրուջը զարմիկի հրավերքին պատասխանեց հեգնանքով և մի շարք անեծքներ թափելով, ասաց, թե ավելի շուտ նրան անիծված կտեսնի, քան կայցելի նրան։ «Բայց ինչու»,  գոչեց զարմիկը, «ինչու»։ «Իսկ ինչու դու ամուսնացար»,  հարցրեց Սքրուջը։ «Որովհետև սիրահարվել էին»։ «Սիրահարվել էի»,  թնթնթաց Սքրուջը, կարծես դա ավելի մեծ անպատություն էր, քան ուրախ Սուրբ Ծնունդը»։ «Ցտեսություն»։ «Չէ, քերի, դու մի չայտ էլ ինձ տեսության չէիր գալիս, ինչու ես հիմա ամեն ինչ բարդում ամուսնությանս վրա»։ «Ցտեսություն»,  ասաց Սքրուջը։ «Բայց ես քեզնից ոչինչ չեմ ուզում և ոչինչ չեմ սպասում, միթե չենք կարող ընկերներ լինել»։ «Ցտեսություն»,  ասաց Սքրուջը։ «Սրտանց ցավում եմ, որ այդքան համառ ես, ախր մենք երբեք չենք վիճել և հիմա կարող ենք բարեկամներ լինել»։ «Ինչևէ, ես փորձեցի մտերմանալ քեզ հետ Սուրբ Ծննդյան պատվին և չեմ փոխի իմ տոնական տրամադրությունը»։ «Դե, ուրախ Սուրբ Ծնունդ, քերի»։ «Ցտեսություն»,  ասաց Սքրուջը։ «Եվ ուրախ Նոր տարի»։ «Ցտեսություն»,  ասաց Սքրուջը։ Զարմիկը գրասենյակից դուրս եկավ առանց զայրույթի որևէ խոսքի։ Նա կանգնեց դրան մոտ, որ տոնի արթիվ շնորհավորի գրագրին, որը թեև ցրտից սառել էր, բայց Սքրուջի ջերմ գտնվեց և սիրալիր պատասխանեց նրան։ «Եվս մի խենթ»,  մրթմրթաց Սքրուջը, լսելով գրագրի պատասխանը։ «Նույնիսկ իմ խղճուկ գրագիրը, որը շաբաթական 15 շիլինգ է ստանում և կինը ընտանիք ունի, խոսում է ուրախ Սուրբ Ծննդյան մասին, մարդ սրանցից գժանուց կփախչի»։ Այս խենթը ուղեկցելով Սքրուջի զարմիկին, երկու նոր այցելու էր ընդունել։ Նրանք հաղթանդամ ու բարետես պարոններ էին, ձեռքներին պահած գրքեր ու թղթեր։ Նրանք գլխարկները հանած կանգնել էին գրասենյակում և Սքրուջին տեսնելով գլխի շարժումով բարևեցին նրան։ «Եթե չեմ սխալվում, Սքրուջ և Մարլի գրասենյակն է»,  հարցրեց պարոններից մեկը նայելով ձեռքի ցուցակին։ «Ո՞ւմ հետ պատիվ ունեմ խոսելու, պարոն Սքրուջի, թե պարոն Մարլիի»։ «Պարոն Մարլին արդեն 7 տարի է, ինչ մահացել է»,  պատասխանեց Սքրուջը։ «Ուղիղ 7 տարի առաջ, հենց այս օրը, Սուրբ Ծննդյան նախօրեին նա մահացավ»։ «Մենք չենք կասկածում, որ հանգուցյալի առատաձեռնությունը հատուկ է նաև իր գործընկերոջը»,  ասաց պարոնը, ներկայացնելով իր փաստաթղթերը։ Եվ նա չէր սխալվում, որովհետև այդ պատվարժան գործընկերները հոգեհարազատ էին միմյանց։ Լսելով այդ չարաբաստիկ առատաձեռնություն բառը, Սքրուջը խոժորվեց և այցելուին վերադարձրեց փաստաթղթերը։ «Տոնական այս օրերին, պարոն Սքրուջ», շարունակեց այցելուն, գրիչ վերցնելով սեղանից,  «ավելի քան երբևէ հարկ է, որ մենք օգնենք տարապյալ աղքատներին ու կարիքավորներին. հազարավոր մարդիկ չեն կարող հոգալ իրենց նվազագույն կարիքները, 100 հազարավորներ զուրկ են կյանքի հասարակ պայմաններից»։ «Միթե բանտեր չկան»,  հարցրեց Սքրուջը։ «Իհարկե կան»,  պատասխանեց այցելուն, գրիչը դնելով տեղը։ «Իսկ ուղիշ տներ»,  շարունակեց Սքրուջը։ «Դրանք դեռ գործում են»,  «Դեռ գործում են»,  պատասխանեց պարոնը, «բայց ուրախ կլինեի հայտնել, որ չեն գործում»։ «Ուրեմն պատժից աղացը և աղքատների օրենքը ուժի մեջ են»,  «Երկուսն էլ ուժի մեջ են»։ «Իսկ ես ձեր խոսքերից սկզբում վախեցա, կարծելով, թե դադարեցվել է դրանց օգտակար գործունեությունը»,  ասաց Սքրուջը։ «Շատ ուրախ եմ լսել այդ»։ Համոզված լինելով, որ այդ օրենքները և հաստատությունները չեն տալիս քրիստոնյայի հոգուն ու մարմնին անհրաժեշտ ծնունդ», պատասխանեց պարոնը, «մենք որոշել ենք հիմնադրամ ստեղծել աղքատների համար մի քիչ կերակուր, խմիչք և տաք հագուստ գնելու համար։ Մենք ընտրել ենք հենց այս օրերը, որովհետև սա մի ժամանակ է, երբ կարիքը սրվում է, իսկ առատությունն ուրախություն է պարգևում»։ «Ինչքան կրեմ ձեր անվան դիմաց»։ «Ոչինչ»,  ասաց Սքրուջը։
Դուք ուզում եք, որ ձեր անունը չտրվի։ Ուզում եմ, որ ինձ հանգիստ թողնեք, պատասխանեց Սքրուջը։ Դուք հարցնում եք, թե ես ինչ եմ ուզում, պատասխանում եմ, ես չեմ տոնում Սուրբ Ծնունդը և չեմ էլ ուզում անբաններին օգնել, որ Սուրբ Ծնունդ տոնեն։ Ես օգնում եմ ակնարկածս հաստատություններին և դա բավական թանկ է նստում ինձ վրա։ Ում վիճակը լավ չէ, կարող է գնալ այդ հաստատությունները։ Շատերը չեն կարող գնալ, իսկ մի մասն էլ գերադասում է մեռնել, քան գնալ այնտեղ։ Եթե նրանք գերադասում են մեռնել, ուրեմն թող մեռնեն, դրանով կկրճատվի բնակչության ավելորդ քանակը, ասաց Սքրուջը, և վերջապես ես չգիտեմ այդ մասին։ Բայց դուք պարտավոր եք իմանալ, նկատեց պարոնը։ Դա իմ գործը չէ, հակաճառեց Սքրուջը։ Ամեն մարդ պետք է իր գործով զբաղվի և չխառնվի ուրիշի գործերին, իսկ ես շատ զբաղված եմ, ցտեսություն պարոնայք։ Տեսնելով, որ շարունակել դանդուկուտ է, այցելուները հեռացան։ Սքրուջին ինքն իրենից գոհ և իր համար անսովոր բարձր տրամադրությամբ վերադարձավ իր գործերին։ Այդ ընթացքում մշուշն ու խավարը այնքան էին թանձրացել, որ մարդիկ ոչ կլտացող ջահերով բազվզում էին այս ու այն կողմ, առաջարկելով իրենց ծառայությունները գնալ կարգերի առջևից ու լուսավորել ճանապարհը։ Եկեղեցու հինավուրց աշտարակը, որի խրպոտ հին զանգը գոթական պատուհանից մինչև գաղտնագողին այն էր Սքրուջին, դարձավ անտեսանելի և սկսեց ամպերում խփել ժամերն ու քարորդները, հետևից թողնելով թրթրացող ձայներ, ասես դողդողար ցրտից։ Եղանակն ավելի ցրտեց։ Գլխավոր փողոցին հարակից բակե անկյունում մի քանի աշխատավորներ նորոգում էին գազի խողովակները։ Նրանք մեծ խարույկ էին վառել կրակարանում, որի շուրջ հավաքվել էին մի խումբ ցնցոտիավոր մարդիկ։ Նրանք տակացնում էին իրենց ձեռքերը և աչքերը թարթելով համայված նայում էին ոցավառվող կրակին։ Մոռացության մատնված ջրի ծորակից հոսող ջուրը դանդաղ սարճելով վերածվում էր մարդատյաց սառույցի։ Ջահերով լուսավորված խանութները, որտեղից ջերմությունից ճճթում են փշարմավի ճյուղերն ու հատապտուղները, իրենց պայծառությամբ կարբրեցնում էին ացորդների գունատ դեմքերը։ Մսավաճառների և նպարավաճառների խանութներում առևտուրը վերածվել էր ճոխ հանդեսի, և անհնար էր հավատալ, որ այդ շքեղ տեսարանը կապ ունի այնպիսի առօրյական երևույթի հետ, ինչպիսին առևտուրն էր։ Լորդ քաղաքապետն իր հսկայական առանձնատանը հրամաներ էր տալիս 50 խոհարարներին ու սպասավորներին պատրաստվել Սուրբ Ծննդյան տոնին, ինչպես վայել է քաղաքապետի տան անդամներին։ Նույնիսկ խղճուկ դերցակը, որին նախորդ երկու շաբթինա տուգանել էր 5 շիլինգ, հարբած լինելու և փողոցում կրյուկ փնտրելու համար, իր ձեղնահարկում հաջորդ օրվա պուդինգն էր խառնում, իսկ նրան իհարկին ու երեխան շտապում էին դուրս գալ տավարի միս գնելու։ Մարախուղը թանձրանում էր ցուրտը սաստկանում, մարմնի մեջ թափանցող դաժան ցուրտ էր։ Եթե Սուրբ Դունստանն իր սովորական զենքերն օգտագործելու փոխարեն այս սառնամանիքով կսմթեր սատանայի քիթը, ապա նա անկասկած կոռնար այդ ուժեղ կսմթոցից։ Մի պատանի, որի փոքրիկ քիթը սոված սառնամանիքը կրծել ու քաշքշել էր այնպես, ինչպես շներն են ոսկորները կրծում, մոտեցավ Սքրուջի գրասենյակի դռանը, փորձելով բանալու անցքից նրա համար Սուրբ Ծննդյան երգ երգել։ Բայց առաջին իսկ բառերից, «Աստված ձեզ ուրախություն շնորի, պարոնայք, և ոչինչ ձեզ չվախեցնի»։ Սքրուջն այնպիսի զայրացած վերցրեց քանոնը, որ երգող պատանին սարսափահար փախավ, կողպեկի անցքը թողնելով մշուշին և Սքրուջին հոգեհարազատ սառնամանիքին։ Վերջապես ժամանակն էր գրասենյակը փակելու։ Սքրուջը դժգամորեն իջավ բարձրադիր աթորակից և խորհրդանոցում անհամբեր սպասող գրագրին անխոս հասկացրեց, որ կարելի է գնալ։ Գրագիրն իսկույն հանգցրեց մոմը և դրեց գլխարկը։ «Ենթադրում եմ, որ ամբողջ օրը չեք ուզում գալ աշխատանքի», ասաց Սքրուջը։ «Եթե հարմար գտնեք, պարոն»։ «Հարմար չեմ գտնում», ասաց Սքրուջը, «և դա արդար չեմ. Եթե դրա համար ես քեզ կես կրոն պակասեցնեմ ձեր աշխատավարձից, դուք ձեզ վիրավորված կզգաք, ճիշտ է»։ Գրագիրը մեղմ ժպտաց։ «Բայց դուք չեք մտածում», շարունակեց Սքրուջը, «որ ես նույնպես ինձ վիրավորված եմ զգում, երբ չաշխատած օրվա համար ձեզ աշխատավարձ եմ տալիս»։ Գրագիրը նկատեց, որ դա լինում է տարին մեկ անգամ։ «Դա խղճուկ արդարացում է ամեն տարի դեկտեմբերի 25-ին մարդուն կողոպտելու համար», ասաց Սքրուջը, վերարկուն մինչև կզակը կոչկելով։ «Բայց ինչպես տեսնում եմ, ուզում եք ամբողջ օրն ազատ լինել, ուրեմն մյուս օրը վաղը առավոտից այստեղ կլինեք»։ Գրագիրը խոստացավ, որ այդպես էլ կանի, և Սքրուջը փնփնթալով դուրս եկավ։
Գրասենյակն ակնթարթորեն փակվեց։ Գրագիրը, որի համար վերարկուն շքեղություն էր, փաթաթվեց իր սպիտակ բրդյաշարֆով և Սուրբ Ծննդյան նախօրեի պատվին մի խումբ տղաների հետ 20 անգամ սահելով Քորնին Հիլից ներքև, ինչքան ուժ ուներ, արակվազեց տուն դեպի Քեմդեն Թաուեն աչքակապով խաղալու իր երեխաների հետ։ Սկրուջը կերավ իր տախտկալի ճաշը տախտկալի պանդոկում, որտեղ սովորաբար ճաշում էր, կարդաց բոլոր թերթերը, թերթեց իր բանկային գրքույկը և գնաց տուն քնելու։ Նա ապրում էր մի բնակարանում, որը ժամանակին պատկանել էր իր հանգուցյալ գործընկերոջը։ Տունը մռայլ սենյակների մի շարան էր և գտնվում էր իրար մոտ կառուցված շենքերի ետևում։ Ակնհայտորեն այն ճիշտ տեղում չէր կառուցված, և մարդ ակամայից սկսում էր մտածել, թե վաղ պատանեկության տարիներին մյուս տների հետ պահմտոցի խաղալիս այն մտել էր այստեղ և կորցրել էր ելքի ճանապարհը։ Հիմա այն շատ հին ու մռայլ շենք էր, և բացի Սկրուջից ոչ ոք չէր ապրում այնտեղ, մյուս բնակարանները վարձով էին տրվում որպես գրասենյակներ։ Բակն այնքան մութ էր, որ նույնիսկ Սկրուջը, որը գիտեր բակի յուրաքանչյուր քարը, ստիպված էր խարխապելով անցնել։ Մշուշն ու եղամն այնպես էին պատել տան սև հին մուտքը, որ թվում էր, թե եղանակի ոգին էր ծանր մտորումներով նստել տան շենին։ Եվ այսպես ակնհայտ փաստ է, որ դռանթակիչը յուրահատուկ ոչինչ չուներ, պարզապես այն շատ մեծ էր։ Ակնհայտ փաստ էր նաև այն հանգամանքը, որ Սկրուջն այդ տանը բնակվելու օրվանից ամեն առավոտ և երեկո տեսնում էր այդ թակիչը։ Կասկածի ենթակա չէր ևս մի հանգամանք։ Սկրուջը բնավ օժտված չէր երևակայությամբ, ինչպես և Լոնդոն Սիթիի ցանկացած բնակիչ, բացառություն չէին անգամ։ Եվ սա համարձակի ասված քաղաքային վարչության, քաղաքային խորհրդի և վաճառականների միության անդամները։ Չպետք է մոռանալ նաև, որ Սկրուջը կեսօրին մեկ անգամ հիշելով Մարլիին, այլևս երբեք չմտաբերեց 7 տարի առաջ վախճանված իր գործընկերոջը։ Դեմը թող որևէ մեկն ինձ բացատրի, եթե կարող է, թե ինչպես պատահեց, որ Սկրուջը բանալին կողպեկի մեջ մտցրեց, թե չէ, իր առջև տեսավ ոչ թե թակիչը, որն ի դեպ ոչ մի փոփոխության չէր ենթարկվել, այլ տեսավ Մարլիի դեմքը։ Մարլիի դեմքը։ Այն ընկղված չէր անթափան սխավարում, ինչպես բակի մյուս առարկաները, ընդհակառակը այն աղոտ լույս էր ճառագում, ինչպես հոտած խեցգետինը մութ նկուղում։ Այն ոչ զայրուտ էր արտահայտում, ոչ էլ հանդիմանանք, այն նայում էր Սկրուջին, ինչպես սովորաբար Մարլին էր նայում խորհրդավոր ագնոցները բարձրացած խորհրդավոր ճակատին։ Նրա մազերը տարօրինակ ձևով շարժվում էին, կարծես վառարանից արձակվող տաքությունից էին տարբերվում, աչքերն էլ չնայած լայն բացված, բայց բացարձակապես անշարժ էին։ Այդ ամենը նրա մեռելային գունատության հետ սարսափելն էր շնչում։ Բայց նրա կերպարանքն այնքան սարսափելի չէր, որքան մի բան, որն ասես նրանից դուրս էր։ Երբ Սկրուջը զարմացած աչքերը հառեց այս երևույթին, այն կրկին վերածվեց դռան թակիչին։ Սխալ կլինի ասել, թե Սկրուջը չվախեցավ և նրա երակներով սարսուռ չանցավ, մի բան, որ չէր զգացել մանկությունից ի վեր։ Բայց մի րոպե վարանելուց հետո նա նորից բռնեց բանալին, որը թողել էր կողպեքի մեջ, վճռականորեն պտտեց, ներս մտավ և վառեց մոմը։ Նախքան դուռը փակելը նա մի պահ հապաղեց ու զգուշորեն նայեց դռան ետևը, ասես վախենալով նախասրահում տեսնել Մարլիի մազերի ցցած հյուսքը։ Բայց դռան ետևում ոչինչ չկար, բացի պտուտակներից ու պնդողակներից, որոնցով ամրացված էր թակիչը։ Սկրուջը մրթմրթալով «Թող քեզ անիծված», աղմուկով փակեց դուռը։ Աղմուկը որոտի նման տարածվեց տան մեջ։ Վերնահարկի բոլոր սենյակները և ներքահարկում գտնվող գինեվաճառի մառանի բոլոր տակառները մեկ առ մեկ արձագանքեցին դրան դղրդյունին։ Սկրուջն արձագանքներից վախեցող մարդ չէր։ Նա կողպեց դուռը և մոմն ուղղելով աստիճաններով դանդաղ վարձրացավ։ Այս միջանցքը ձեզ կարող է հիշեցնել մի շատ հին աստիճանավանդակ կամ խորհրդարանի ընդունած մի նոր արատավոր որոշում, որոնց միջով կարելի էր սանալալ 6 ձի լծված կարգով։ Բայց ես ուզում եմ ասել, որ այդ սանդուղքներով շատ հանգիստ կարող էր նաև դիակարգ անցնել, ըստ որում լայնակի կողափայտերը դեպի պատը, դուռը դեպի ճաղաշարքը։ Նույնիսկ այդ դեպքում աստիճանների վրա ազատ տեղ կմնար։ Գուցե պատճառն այդ էր, որ Սկրուջին թվաց, թե կիսախավարում իր առջև տեսավ շարժվող դիակարգ։ Փողոցի կես դյուժին գազի լապտերներն անգամ չէին կարող ինչպես հարկն է լուսավորել այդպիսի մուտքը։ Դե պատկերացրեք, թե Սկրուջի մոմը ինչքան քիչ էր ծրում խավարը։ Սկրուջին այդ ամենը չէր անհանգստացնում, նա շարունակում էր աստիճաններով բարձրանալ։
Մթությունն անվճար էր և Սքրուջը սիրում էր այն, բայց նախքան բնակարանի ծանր դուռը փակելը, նա աչքի անցկացրեց իր սենյակները համոզվելու համար, որ ամեն ինչ կարգին է, չէ որ հանգուցյալ Մարլիի դեմքը Սքրուջի մտքից չէր հեռանում։ Նա անցավ հյուրասենյակով, ննջարանով, խորհրդանոցով, ամեն ինչ կարգին էր, սեղանի տակ ոչ ոք չկար, բազմոցի տակ նույնպես, բուխարիկում թույլ կրակ էր մարմրում, սեղանին պատրաստ դրված էին գթալն ու ափսեն, իսկ ջեռոցին դրված էր փոքր թասով վարսակի շիլան, Սքրուջն այն օգտագործում էր հարփոխի ժամանակ։ Մահճակալի տակ ոչ ոք չկար, պահարանում նույնպես, պատից կասկածելի ձևով կախված խալատն էլ դատարկ դուրս եկավ, խորհրդանոցում ամեն ինչ իր տեղում էր, բուխարու հին ցանց, հին կոշիկներ, երկու ձկնակողով, մի երոտանի լվացարան ու մի կրակ խառնիչ։ Լյովին բավարարված Սքրուջը դուռը կողպեց, բայց ոչ թե սովորականի պես, այլ բանալու երկու պտույտով։ Այսպես ապահովագրելով իրեն անակնկալներից, նա հանեց փողկապը, հագավ խալաթը, մաշիկներն ու գիշերային թասակը և նստեց բուխարու առջև շիլան ուտելու։ Բուխարու կրակը իհարկե շատ թույլ էր և գրեթե ոչինչ այդպիսի ցուրտ գիշերվա համար։ Սքրուջն ստիպված էր կրակի մոտ նստել և խոնարհվել նրա վրա, որ զգար մի բուռ վառելիքի ջերմությունը։ Բուխարին շատ հին էր, այն պատրաստված էր անհիշելի ժամանակներում մի հոլանդացի վաճառականի կողմից և պատված էր հնաոճ հոլանդական սալիկներով, որոնք պատկերում էին տեսարաններ Սուրբ գրքից։ Այնտեղ կային կայեններ և աբելներ, Փարավոնի դուստրեր և Սավայի թագուհիներ, Աբրահամներ և Բաղդասարներ, Փետրաներկնակի նման ող ամպերի վրա երկնքից իջնող ավետաբեր հրեշտակներ, փոքրիկ նավերովցով դուրս եկող առաքյալներ, մի խոսքով հարյուրավոր պատկերներ, որոնք գրավեցին նրա միտքը, մինչև հայտնվեց 7 տարի առաջ վախճանված Մարլիի դեմքը և ինչպես հին Մարգարեի գավազանը, կուլ տվեց ամեն ինչ, եթե բոլոր սալիկները սպիտակ լինեին, Սքրուջի խառնի խորն խոհերի պատարիքների շնորհիվ ամեն մի սալիկի վրա կպատկերվեր Մարլիի գլուխը։ «Հիմարություն», ասաց Սքրուջն ու սկսեց քայլել սենյակում։ Մի քանի անգամ անկյունից անկյուն քայլելուց հետո նա նորից նստեց, երբ գլուխը հենեց աթոռի թիկնակին, նրա հայացքը կանգառավ մի զանգի վրա չօգտագործվող զանգեր, որը ժամանակին ինչ-որ նպատակով կախել էին սենյակում և միացրել վերնահարկի բնակարաններից մեկին։ Սքրուջը շատ զարմացավ և անբացատրելի վախ զգաց, երբ նկատեց, որ զանգը սկսեց ճոճվել։ Սկզբում այնքան թույլ էր ճոճվում, որ հազիվ էր զնգում, բայց քիչ հետո այն բարձր խողանջեց և դրան հետևեց շենքի բոլոր զանգակների խողանջը։ Սա հավանաբար մեկ րոպեից ավելի չտևեց, բայց Սքրուջին մեկ ժամ թվաց։ Զանգերն սկսեցին խողանջել միաժամանակ ու միաժամանակ էլ լռեցին։ Դրան հետևեց ներքնահարկից լսվող մի զրնգոց, կարծես գինեվաճառի մառանում ինչ-որ մեկը ծանր շղթայր քաշ տալիս տակառների վրայով։ Սքրուջն ակամայից հիշեց պատմությունները այն մասին, որ տներում հայտնվող ուրվականները շղթաներ են քաշ տալիս իրենց հետ։ Նոկուղի դուռը դղրդունով բացվեց և նա ավելի պարզ լսեց շղթաների զրնգոցը։ Այն անցավ ներքևի հարկով, բարձրացավ աստիճաններով և սկսեց մոտենալ Սքրուջի դռանը։ «Միևնույնը հիմարություն է», ասաց Սքրուջը, «ես չեմ հավատում ուրվականների գոյությանը»։ Բայց նրա դեմքի գույնը փոխվեց, երբ մի ուրվական փակ դռան միջով անարգել մտավ սենյակ և կանգնեց նրա առջև։ Այդ պահին բուխարու կրակը, որն համարյա հանգչում էր, հանկարծ բոցավառվեց, կարծես ուզում էր գոռալ. «Ես ճանաչում եմ նրան, դա Մարլիի հոգին է»։ Եվ նորից մարեց. «Այո, դա Մարլիի դեմքն էր, ճիշտ և ճիշտ նույն դեմքը. Մարլին էր, մազերի հուսքով, իր սովորական ժիլետով, նեղ տաբատով և երկարաճիտ կոշիկներով. Կոշիկների կապիչները արձակված էին, գլխի մազերն ու հյուսքը գզգզված, վերարկուի փեշերը ճմրթված. Նա գոտևորված էր երկար շղթայով, որը պոչի նման քարշ էր տալիս ետևից. Շղթան կազմված էր, Սքրուջն ուշադիր զննեց այն, դրամատուփերից, բանալիներից, կախովի կողպեքներից, հաշվապահական մայր մատյաններից, փաստաթղթերից ու երկաթե ճարմանդներով ծանր դրամապանակներից։ Ուրվականի մարմին այնքան թափանցիկ էր, որ Սքրուջը նրան նայելով ժիլետի միջով պարտեսնում էր վերարկուի ետևի երկու կոճակը։ Սքրուջը հաճախ էր լսել, որ Մարլին սիրտ չունի, բայց մինչ այդ պահը երբեք չէր հավատացել դրան։ Ոչ, նույնիսկ հիմա նա չէր հավատում, չնայած նա նորից ու նորից նայեց իր առջև կանգնած ուրվականին, չնայած նա զգաց, որ ուրվականի մահացու սառը
հայացքը եւ զնեց գլխաշորը, որով փաթաթված էին ուրբականի գլուխն ու կզակը, մտածելով որ նախկինում այդպիսի բան չի տեսել Մարլիի վրա, այնուհանդերձ նա չէր ուզում հավատալ իր տեսածին։ Սա ինչ է, ինչպես միշտ է գնանքով ու սառնությամբ հարցրեց Սքրուջը, ինչ ես ուզում ինձնից։ Շատ բան, Մարլիի ձայններ, կասկած չկար։ Դու ով ես, հարցրու, թե ով եմ եղել ես։ Եվ ով ես դու եղել, հարցրեց Սքրուջը ձայնը բարձրացնելով։ Դու շատ պահանջկոտ ես ուրբական լինելու համար։ Նա ուզում էր ասել դու շատ պահանջկոտ ես, բայց այդպես ավելի հարմար գտավ։ Կյանքում ես քո գործընկերն էի, Ջեյքոբ Մարլին։ Դու կարող ես նստել, հարցրեց Սքրուջը կասկածանքով նայելով նրան։ Կարող եմ։ Դե նստիր։ Սքրուջն այդ հարցը տվեց, որովհետև չգիտեր, թե այդ անմարմին էյակն արդյոք կարող է նստել, եւ հասկանում էր, որ չկարողանալու դեպքում նա ստիպված կլինի նրբանկատ բացատրություն տալ։ Բայց ուրբականն այնպես նստեց բուխարու դիմաց գտնվող աթոռին, ասես դա սովորական բան էր իր համար։ Դու չես հավատում իմ գոյությանը, նկատեց ուրբականը։ Չեմ հավատում, ասաց Սքրուջը։ Բացի քո զգայարաններից ինչը կարող է քեզ համոզել, որ ես գոյություն ունեմ։ Չգիտեմ, ասաց Սքրուջը։ Ինչու՞ չես վստահում զգայարաններիդ։ Որովհետև ամեն մի չնչին բան ազդում է զգայարաններիս վրա, ասաց Սքրուջը։ Ստամոքսի թեթևակի խանգարում եւ այլևս չես կարող նրանց վստահել։ Գուցե քեզ տեսնում եմ այն պատճառով, որ մի կտոր դժվարաբար միս եմ կերել կամ մանանեխի մի ավելորդ կաթիլ, պանդրի մի կտոր կամ կիսաեփ կարտոֆիլ։ Ինչ էլ որ լինես, դու ավելի շուտ կացայից ես հայտնվել, քան գերեզմանից։ Սքրուջն անձնապես սրամիտ չէր, իսկ հիմա առավել եւս տրամադրված չէր կատակելու, բայց փորձում էր սրամտել, որպեսզի շեղի ուշադրություն ու մեղմացնի վախը, քանզի ուրբականի ձայնից նա մինչև ուղն ու ծուծը վախեցել էր։ Սքրուջն զգում էր, որ ի վիճակի չէ լուր նստել եւ սևեռուն նայել այդ անշարժ ապակե աչքերին։ Մի սահմռկեցնող բան կար նաեւ ուրբականին շրջապատող դժոխային մթնոլորտում։ Սքրուջը ոչ թե զգում, այլ պարզ տեսնում էր դա, թեև ուրբականը բոլորովին անշարժ նստած էր, բայց նրա մազերը, վերարկուի փեշերը եւ կոշիկների կապիչները տատանվում էին, կարծես վարարանից տաքություն էին փչում նրանց վրա։ «Տեսնում ես այս ատամփորիչը», հարցրեց Սքրուջը, կրկին գրոհելով վերոհիշյալ նպատակով եւ փորձելով գիտ մի պահ իրենից շղել ուրբականի ճնշող հայացքը։ «Տեսնում եմ», պատասխանեց ուրբականը։ «Բայց դու չես նայում», ասաց Սքրուջը։ «Չեմ նայում, բայց տեսնում եմ», պատասխանեց ուրբականը։ «Դե լավ», շարունակեց Սքրուջը։ «Եթե սա կուլտ ամ, ապա մինչև կյանքիս վերջը ինձ կհետապնդեն անհամար ուրբականներ, եւ բոլորն էլ մտածածին, դու հիմարություն ես, հիմարություն»։ Լսելով այդ բառերը, ուրբականն այնպիսի սարսափելի բայնասուն արձակեց եւ այնպես մոլեգնած ու զարհուրած ցնցեց իր շղթաները, որ Սքրուջն ամուր բռնեց իր աթոռից, որպեսզի չընկնի։ Բայց նրա սարսափն ավելի մեծացավ, երբ ուրբականը կարծես շոքից գլխաշորն արձակեց եւ նրա ծնոտը կախվեց։ Սքրուջը ծնկի իջավ եւ դեմքի առաջ ձեռքերն իր արծեղմած ասաց. «Խնայիր ինձ, զարհուրելի ուրբական, ինչու ես ինձ տանջում»։ «Երկրային բանականության տեր մարդ», պատասխանեց ուրբականը։ «Հիմա հավատում ես, որ ես իրական եմ»։ «Հավատում եմ», ասաց Սքրուջը։ «Ես պետք է հավատամ, բայց ինչու են հոգիները թափառում երկրի վրա եւ ինչու են ինձ մոտ գալիս»։ «Յուրաքանչյուր մարդուց պահանջվում է», ասաց ուրբականը, «որ նրա հոգին շփվի ընկերների հետ, մասնակից լինելով նրանց կյանքին, եւ նա, ով չի արել դա իր կյանքի ընթացքում, դատապարտված է դա անելու մահվանից հետո. նա դատապարտված է թափառելու աշխարհով մեկ, տեսնելու մարդկային ուրախություններն ու ցավերը, որոնք այլևս չի կարող կիսել, բայց այն ժամանակ, երբ երկրի վրա էր, կարող էր կիսել ու երջանկություն պարգևել մարդկանց»։ Ուրբականը նորից աղաղակեց, թափահարեց իր շղթան ու սեղմեց իր անմարմին ձեռքերը։ «Դու շղթաների մեջ ես», խոսեց Սքրուջը։ «Ասա ինձ, ինչու»։ «Ես կրում եմ այն շղթան, որին կսեմ կրել իմ կյանքի ընթացքում», պատասխանեց ուրբականը։ «Ես այն կրել եմ օղակ առ օղակ, մետր առ մետր ու հիմա իմ ազատ կամքով կրում եմ այն, միթե քեզ ծանոթ չէ շղթան»։ Սքրուջն սկսեց ավելի ուժգին դողալ։ «Դու գիտես այն շղթայի քաշնու երկարությունը, որ ինքդ ես կրում», շարունակեց ուրբականը։ «7 տարի առաջ Սուրբ Ծննդյան նախորեին այն սրաչափ ծանր էր ու երկար, դրանից հետո դու քիչ չես աշխատել այդ շղթայի վրա, հիմա այն ամուր ու ծանր շղթա է դարձել»։
Scrooge նայեց իր ոտքերին, մտածելով, որ կտեսնի իրեն փաթաթված 50 կամ 60 մետր երկարությամբ երկաթե շղթա, բայց ոչինչ չտեսավ։ «Ջեյքոբ», աղերսեց նա, «Ջեյքոբ Մարլի, իմ հին բարեկամ, խոսիր մի ուրիշ բանի մասին, մխիթարիր ինձ, Ջեյքոբ»։ «Ես մխիթարություն չեմ բերում, Էբենիզեր Սքրուջ», պատասխանեց ուրվականը։ «Մխիթարանք ուրիշ ոլորտներում է և ուրիշ սուրհանդակներ են այն փոխանցում, ուրիշ բնույթի տեր մարդկանց. Չեմ կարող ասել նաև այն ամենը, ինչ կուզեի ասել, շատ քիչ բան է ինձ թույլատրված. Ես չեմ կարող հանգստանալ, չեմ կարող դանդաղել, չեմ կարող որևէ տեղ կանգ առնել. Կյանքում հոգիս երբեք դուրս չէր եկել մեր հաշվապահական գրասենյակից. Լսում ես, հոգիս երբեք չէր շրջել մեր դրամափոխանակման բնի նեղ պատերից դուրս, և հիմա տանջալի ճամփորդություն էին սպասում»։ Երբ Սքրուջը մտքերի մեջ էր ընկնում, սովորություն ուներ ձեռքերը դնելու տաբատի գրպանները, և հիմա էլ խորհելով ուրվականի խոսքերի շուրջ, նա ձեռքերն ակամայից դրեց տաբատի գրպանները, բայց մնաց ծնկաչոք և հայացքը դեպի ներքև։ «Կարծես թե դանդաղ է շարժում, Ջեյքոբ», գործնականորեն, բայց խոնարհաբար ու հարգալից նկատեց Սքրուջը։ «Դանդաղ», կրկնեց ուրվականը։ 7 տարի է ինչ մահացել ես», խորհրդացում էր Սքրուջը, «և ամբողջ այդ ընթացքում ճամփորդում ես»։ «Ամբողջ այդ ընթացքում», ասաց ուրվականը առանց հանգստի ու դադարի, «ինձ մշտապես տանջում է մեղքի զգացումը»։ «Դու արագ ես ընթանում», հարցրեց Սքրուջը։ «Քամու թևերով», պատասխանեց ուրվականը։ 7 տարում պետք է որ մեծ տարածություն անցած լինես», ասաց Սքրուջը։ Այդ բառերը լսելով ուրվականը նորից սոսկալի աղաղակեց և գիշևա մեռավ լռության մեջ այնպես խելահեղորեն զրնգացեց շղթաները, որ եթե մոտակայքում ոստիկան լիներ, նրան կմեղադրեր հասարակական կարգը խախտելու համար։ «Ով կրկնակի շղթայված գերի, որ չես հասկանում, թե անմահ էակների բարեգործելու դարավոր անխոտ ջանքերը չեն կարող սպառել բարեգործության անսահման հնարավորությունները, որոնք չեն սպառվի նույնիսկ մինչև աշխարհի ավարտը»,» գոչեց ուրվականը։ «Չես հասկանում, որ ամեն մի քրիստոնյա, սիրով կատարելով իր փոքր գործերը, ինչ էլ որ դրանք լինեն, կտեսնի, որ իր կյանքը շատ կարճ է բարեգործության անսահման հնարավորություններն օգտագործելու համար»։ «Չես հասկանում, որ ամենախորին զղջյուրն անգամ չի փոխհատուցի կյանքումդ բարի գործելու բաց թողած առիթը»։ «Ես էլ չէի հասկանում»։ «Ախ, չէի հասկանում»։ «Բայց դու միշտ քո գործի լավ գիտակն ես եղել, Ջեյքոբ», ասաց Սքրուջը, որն արդեն սկսել էր նրա խոսքերն իրեն վերագրել։ «Գործ», գոչեց ուրվականը ձեռքերը նորից սեղմելով։ «Իմ գործը մարդկությունը պետք է լիներ, ընդհանուրի բարոյությունը պետք է լիներ իմ գործը, բարեգործությունը, գտասրտությունը, համբերատարությունն ու արատաձեռնությունը պետք է լինին իմ գործերը. Իմ առևտրական գործունեությունը մի կաթիլ էր իմ գործերի համապարփակ օվկիանոսում»։ Ուրվականը բարձրացրեց շղթան ու պահեց ձեռքերի վրա, կարծես իր անոքու տրտմության պատճառը դա լիներ, և ուժգնորեն նետեց գետնին։ «Տարվա այս օրերին ես ավելի շատ եմ տանջվում», ասաց ուրվականը։ «Ինչու ես աչքերս իջեցրած անցա մարդկանց բազմության միջով և երբեք չբարձրացրի հայացքս դեպի այն օրհնյալ աստղը, որն առաջնորդեց մոգերին դեպի աղքատ օթևան»։ Չէ՞ որ նրա լույսը կարող էր նաև ինձ առաջնորդել դեպի աղքատ տները»։ Սքրուջը, որ շատ էր վախեցել ուրվականի այս խոսքերից, սկսեց սաստիկ դողալ։ «Լսիր ինձ», գոչեց ուրվականը, «ժամանակս գրեթե սպառվել է»։ «Ես լսում եմ», ասաց Սքրուջը, «բայց խղճա ինձ, Ջեյքոբ, այդպես պաթետիկ մի խոսիր, պարզ խոսիր, խնդրում եմ»։ «Ես չեմ կարող ասել, թե ինչպես տեսանելի դարձա քեզ. Օրեր շարունակ ես կողքիդ եմ եղել առանց երևալու»։ Սա հաճելի նորություն չէ Սքրուջի համար, նա նորից դողաց ու սրբեց ճակատի սառը քրտինքը։ «Սա իմ ապաշխարանքի դյուրին մասը չէ», շարունակեց ուրվականը. «Այս գիշեր եկել եմ քեզ զգուշացնելու, որ դու դեռ հնարավորություն և հույս ունես խուսափելու իմ ճակատագրից, քանի որ ես հոգում եմ քեզ համար, Էբենիզեր»։ «Դու միշտ իմ լավ ընկերն ես եղել», ասաց Սքրուջը, «շնորհակալ եմ»։ «Քեզ 3 ոգի կայցելի», շարունակեց ուրվականը։ Սքրուջի ծնոտը կախնկավ ուրվականի ծնոտի պես։ «Դա է այն հնարավորությունը ու հույսը, որի մասին ասացի, Ջեյքոբ», հարցրեց նա մեղավոր ձայնով։ «Դա է»։ «Ես կնախնդրեի չհանդիպել նրանց», ասաց Սքրուջը։ «Եթե այդ ոգիները քեզ չայցելեն», ասաց ուրվականը, «դու չես կարող խուսափել այն ուղուց, որով ես եմ գնում հիմա. առաջին ոգուն սպասիր վաղը, երբ զանգերն ազդարարեն գիշերվա ժամը 1-ը»։
Իսկ չի կարելի բոլորին միասին ընդունել ու միանգամից վերջացնել ամեն ինչ, երկչոտությամբ հարցրեց Սքրուջը։ Երկրորդին սպասիր հաջորդ գիշեր նույն ժամին, երրորդին՝ մյուս գիշեր, երբ ժամը 12-ի վերջին զարկը դադարի թրթռալ։ Ինձ այլևս մի սպասիր և լավ հիշիր իմ խոսքերը, քո իսկ փրկության համար։ Այս խոսքերն ասելով, Մարլիի ոգին սեղանից վերցրեց իր գլխաշորը և կրկին փաթաթեց գլխին։ Սքրուջն հասկացավ այդ, լսելով, թե ինչպես շղկացի նրա ատամները, երբ գլխաշորով բարձրացված ծնոտն ընկավ իր տեղը։ Երբ նա համարձակվեց բարձրացնել աչքերը, իր առջև տեսավ հասակով մեկ կանգնած և շղթայով փաթաթված անդրաշխարհիկ եկվորին։ Ուրվականը ետ-ետ գնալով, հեռացավ Սքրուջից, նրա ամեն մի քայլի հետ պատուհանը սկսեց դանդաղ բարձրանալ, ու երբ նա հասավ պատուհանին, այն լայնորեն բացվեց։ Ուրվականը ձեռքի շարժումով Սքրուջին մոտ կանչեց, Սքրուջը մոտեցավ։ Երբ նրանց միջև երկու քայլ էր մնում, ուրվականը ձեռքը բարձրացրեց, զգուշացնելով նրան այլևս չմոտենալ։ Սքրուջը կանգ առավ։ Նա կանգ առավ ոչ այնքան հնազանդությունից, որքան զարմանքից ու վախից։ Երբ ուրվականը ձեռքը բարձրացրեց, Սքրուջն օդի մեջ ձայներ լսեց, ողբի ու զղջման կսկտուր ձայներ, անասելի վշտով ու ինքնաքնադատությամբ լեցուն ծանր հոգոցներ։ Մի պահ լսելուց հետո ուրվականն իր ձայնով միացավ այդ տխուր ձայնախմբին ու դուրս ճախրելով անհետացավ ցուրտ գիշերվա խավարում։ Սքրուջը հետաքրքրությունից այրացած մոտեցավ լուսամուտին և նայեց դուրս։ Երկինքը լի էր ուրվականներով, որոնք անհանգիստ այս ու այն կողմ էին ճախրում ու հառաչում, նրանք շղթայված էին Մարլիի ուրվականի պես, իսկ մի քանիսը, գուցե պետական հանցավոր պաշտոնյաներ, իրար էին շղթայված, ոչ ոք ազատ չէր։ Նրանցից շատերին Սքրուջն անձամբ ճանաչել էր կյանքում։ Նա շատ լավ էր ճանաչում սպիտակ բաճկոնով մի ծեր ուրվականի, որի ոտքի կոճին ամրացված էր վիթխարի չարիկի զվող պահարան։ Նա աղեկտուր լալիս էր, որի վիճակի չէր օգնել տան շեմին նստած աղքատ կնոջն ու երեխային։ Մի բան ակներև էր, բոլոր ուրվականները տանջվում էին, որովհետև ուզում էին միջամտել մարդկանց գործերին և օգնել նրանց, բայց ընդմիշտ կորցրել էին այդ հնարավորությունը։ Արդյոք այդ արարածներն անհետացան մշուշի մեջ, թե մշուշը նրանց ծածկեց, Սքրուջը չէր կարող ասել, բայց նրանք անհետացան իրենց ցնորական ձայների հետ և գիշերը դարձավ այնպիսին, ինչպիսին իր տուն վերադառնալու ժամին։ Սքրուջը փակեց պատուհանը և զնեց այն դուռը, որի միջով ներս էր մտել Մարլիի ուրվականը։ Այն կողպված էր բանալու երկու պտույտով, ինչպես որ ինքն էր կողպել, սողնակները անխափան էին։ Սքրուջն ուզում էր ասել հիմարություն, բայց առաջին իսկ վանկից լռեց։ Գուցե իր հույզերի, օրվա փորձությունների, անդրաշխարհիկ եկվորներին տեսնելու, ուրվականի հետ ունեցած ծանր զրույցի կամ պարզապես ուշ ժամի պատճառով էր, որ նահանգստի մեծ կարիք զգաց։ Առանց շորերը հանելու նա մտավ անկողին ու վայրկյանապես քնեց։